Եթե դուք ապրում եք արտերկրում, ապա ձեր շատ սիրելի հեռուստասերիալի իրադարձությունների զարգացմանը այսուհետև կարող եք հետևել Հայնետ TV-ի միջոցով 40-ից ավելի հայկական ալիքներ, որից 10-ը առանց գովազդի։ Հայնետ TV, ձեր սիրելի հեռուստաալիքը միշտ ձեզ հետ։ Ասում են, եթե մահը դեռ դուրը չի թակել, միշտ ապիր նայել մահվան աչքերի մեջ, միշտ ապիր ճանապարհ ընկնել, միշտ ապիր հրաժեշտ տալ կյանքին։ Եթե անգամ այն բարեհաճ գտնվի քո հանդեպ կարող ես ընկնել, բայց եթե կրկին քայլելու հույս կա, ապա չպետք է այն բաց թողնես, թեկուզ վարկենական երջանկության համար, բայց արժի պայքարել, տանջվել, ընկնել ու կրկին քայլել։ Սա այն ուղին է, որ տրվում է մեզ անցնելու համար, մարդ դառնալու ու մարդ մնալու համար։ Հարազատ մարդիկ չկան, ու դժվար է օտարների մեջ հարազատ գտնել, ինչպես որ հարազատի մեջ օտարին ճանաչել։ Հարուստ են այն մարդիկ, ովքեր ճիշտ նվիրված ու սրտացավ մարդկանցով են շրջապատված։ Իմ բարին կամեցողները շատ են։ Ես հարուստ եմ։ Ես աղոթում եմ թե իմ հարազատների ու թե իմ թշնամիների համար։ Ով է ասել, որ թշնամիներիդ պետք է միայն ատես։ Նրանց պիտի նաև շնորհակալ լինես։ Նրանք բոլորից շատ են օգնում ամուր կանգնել հողին ու մեծ քայլերով առաջ շարժվել։ Ժամանակը հոսում է։ Առայժմ ոչ իմ օգտին։ Բայց ես հավատում եմ։ Եթե մի փոքր անգամ հավատ ունենաս կփրկվես ու կփրկես, ես ապրել եմ ուզում։ Ուզում եմ ապրել զավակներիս համար, ես իմ որդու առողջացման համար եմ Աստծուն խնդրում։ Ես անհամբեր սպասում եմ ինձ ուշ տված մարդկանց հետ հանդիպմանն ու արևին ժպտալուն։ Երբ ընկնելուց հետո կրկին քայլում ես, կյանքն այլ գույների մեջ ես տեսնում։ Ամեն ինչի մեջ իմաստ ես տեսնում։ Մանրուքներն անգամ սկսում են քեզ երջանկացնել։ Հելի դեմքից ժպիտ չկա, տխուր ես։ Ես չեմ կարող միշտ ուրախ լինել։ Գիտես, մեզանից է կախված։ Ես կասեի շրջապատից։ Դու ես ամեն անգամ թույլ տալի, որ շրջապատը մտնի քո կյանք, քո փոխարեն որոշումներ կայացնի։ Ես գտել եմ լուծումը խաղաղ կյանք ունենալու։ Ասա տենամ կարող է լավ միտք ունես գողանամ։ Ես ուզում եմ մեկնել երկրից։ Շատ վաղուց փախչել եմ ուզում, բայց չի ստացվում։ Պրոբլեմները կախվում են ոտքից, դու ասում են Դիանա ոչ միտեղ չես գնալու։ Դու շատ անլուրջ ես խոսում, բայց իմ մոտ էդի շատ լուրջ խնդիր է։ Դե արի լրջացնեմ խոսակցությունը ու քեզ մի այսպիսի հարց տամ։ Ճանապարհի ընկեր քեզ պետք չի։ Լուրջ բան եմ ասում, քեզ ճանապարհի ընկեր պետք չի։ Մարդ ես։ Կարող է հետո կյանքի ընկեր դառնալ։ Չեմ կարողանում տատուշ չունեմ։ Ինչ ես ասում։ Ասում եմ չեմ կարողանում, ուժ չունեմ քայլեմ։ Բան այդ դու քեզ ես համոզմվել ուժ չունիս, հա։ Սխալս մատաղնի։ Մին հակառակը արա, տես ինչ ուժ կի գաբրետ, դու մի ուղեղից զոր դուր։ Դու պայք
պայքարի ու կտեսնաս ինչ ուժ կի գա վրատ։ Այ հենց այսքան պայքարելուց ա որ ուժասպառ եմ եղել։ Մատաղ պատերազմի դաշտում ծնված բալան ուժահատ չի կարանի։ Դու այնպիսի ծնողների զավակ ես, որ քո ուժը այն պայքարը այն ամեն ինչը քո երակներում է։ Այսքան էլ որ ապրեցի աղբերներիս հայտնվելու շնորհիվ էր։ Այ ապրես մատաղնին։ Հանուն աղբերների դել պիտի պայքարես ու կյանքիդ համար կռիվ տաս։ Չեմ կարողանում։ Ուզում եմ, բայց չեմ կարողանում։ Սարա, մատաղնի, քեզ նման աղջկա բերանից չեմ կարող բառը չպիտի դուրս գա։ Բայց ինչ ես անում դու իմ հետ։ Երկած մտաղում եմ։ Այ ապրեսը։ Դեք, ստի տուտալով եմ հասցրել նրան, վեր քո մայրը այդ պայմաններումը ձեզ նման արյուծասիրտ իրեք խողեկա լույս աշխարհ բերալ։ Ուրախանում ես չէ որ մեզ միասին ես տեսնում։ Ուրախությունը ունա, հպարտանումը։ Քո վրա ինչ հալկավոր եկել ես իմ հետ տանջում ես։ Մի սրան եշի, հալս վերնա։ Ես շատ լավ եմ զգում, իմ ուժն էլ տեղնա բողոքում չում։ Թա քեզ օգնացրալը ուզում ես քինամ տուն, դե քինա։ Ինձ որ մնել ես ընդհանրապես չէի թողնի որ դու գնաս։ Դե քանի կամ պատաղնի, վայելի։ Չեմ ուզում քեզ տանջեմ։ Իմ ատաղնիմ, ես իմ կյանքում այնքան տանջանք եմ տեսա, վեր վեշ մի նկարալ չի ինձ զարմացնի։ Իստուկ քայլի բոլոս, ու յոպրի մաղջիկը, իստուկ ապրես, մին երկու, ապրի բալան, ապրի, զեք լավա մատաղնիմ։ Աղջիկը զգում է հայրական օջախը լքելու վտանգը, դրա համար թևս է մտել, որ իրեն անվտանգ զգա։ Լավ է, որ խոսակցությունը դուք բացեցիք։ Պապ Լեոն եկել է։ Լեոն քեզ համար է եկել, նրա ակնհայտ լարվածությունը դա է փաստում։ Նա ուզում է, որ մենք միասին լինենք։ Ինչի միասին չեք։ Չէ, ճիշտն ասած, ես ուզում եմ, որ Միշելը իմ կինը դառնա։ Խառը ժամանակ եք ընտրել։ Դե հա բնականաբար հիմա հարսանիք չենք էլ կարող անել։ Դա մեզ պետք էլ չի։ Ոնց հենց այնպես գնաս Լեոյի ինստուն ապրելու։ Չէ, ինչի հենց այնպես, որպես նրա կին։ Միշել դու իմ միակ աղջիկն ես։ Ես ինչպես կարող եմ քեզ առանց հարսանիք ճանապարհել ես տնից։ Ուղղակի դե հիմա խառը ժամանակները աղբերս բանտում է։ Ոչ մեկս հարսանիք անելու սիրտ չունենք։ Դուք որ խնդրեիք էլ, ես առանց բեկի հարսանիք չէի անի։ Ես իմ վատ դրությամբ ձեզանից բոլորից առաջ եմ։ Բայց ես չեմ կարող իմ երեխուն առանց նույնիսկ փոքրիկ հարսանիք ամուսնացնել։ Դուք էլ ինձ որպես ծնող հասկացեք։ Հա, պապ, հասկանում ենք, բայց Կսպասենք։ Այսքան սպասել ենք, ելի կսպասենք։ Բեկը դուրս գա բանտից։ Սարան լիարժեք ապակինվի, որ դուք էլ ձեր հարսանիքին լիակատար ուրախանաք։ Այդ դեպքում կանենք այնպես, ինչպես որ դուք եք ասում։ Հասկացող տղա է պես ես։ Երբեմն ինձ ես նայումից, որ սկսում եմ սարսափել։ Սարսափում ես, բայց եկել ես։ Թե մտածում ես պարտք եմ քեզ։ Եկել ես պարտքերից ստանաս։ Ինչ պարտք։ Դե շնորհակալություն է իմ։ Ինչի համար։ Դե որ բարեհաճեցիր։ Որոշեցիր ինձ ասել, որ Սառան իմ քուրն է։ Դու ինչ չես ներում։ Չեմ էլ ներելու։ Ես միչև իմ ուշքի չեմ գալիս։ Չնայած ինչ եմ խոսում։ Դու քո ոճի մեջ ես։ Իսկ ո՞րն է իմ ոճը։ Սեր խաղալը, բայց հետո մեջքից խփելը։ Ու այդ ամեն ինչ անելը օգուտ ընտանիքիդ։ Հանգիստ թող ընտանիքիս։ Ես երբեք սեր չեմ խաղացել։
Պարզապես սիրել եմ։ Իսկ եթե դու արժանի չես եղել իմ սիրուն, դա ուրիշ բան։ Դե անհասցե ծնվածը որտեղից արժանի լինի։ Ամենասուրբ, ամենաբարի քեղամիջի աղջկան։ Հերդ իմանար, որ դու իմ գրկում կլինես, հələ չոչ անելուց ինձ կսատկացներ։ Իսկ դու շատ հեռատես եղար։ Ու շատ արագ սպանեցիր իմ հորը։ Որի համար չեմ զղջում, ոչ մի րոպե։ Լսի, տենց մի ասա, ես գժվում եմ։ Անհասցե ծնվածը ոնց ուզի տենց կխոսա։ Գիտես այդ անունով ա ինձ կնքել։ Հերդ, իսկ մեր հետ միջև այսօր շարունակում ա ասել։ Դու քեզ ոնց կզգայիր, եթե մեկը քեզ տենց դիմեր։ Ես չեմ ասում, որ իմ ծնողները սուրբ են եղել։ Քո ծնողները նույնիսկ մարդ չէին, ուր մնաց սուրբ լինեին։ Հիվանդությունը որդա, որը կարճ ժամանակում զրկում է մարդուն տեսքից։ Լրիվ ուրիշ մարդ եմ դարել։ Նայում եմ ինձ ու չեմ ճանաչում։ Հիվանդությունը դուրս է գալիս պայքարի դեմ բնության, քո բնության։ Ու այդ անհավասար պայքարում մարդը հազվադեպ է հաղթում։ Ես ինչ եմ դարել։ Դու ես մեղավոր թե հայրս, դա էական չի։ Կա իրականություն, իսկ իրականությունը… Էսա, ես տեղ եմ հերեդ գերեզմանումա։ Չնայած ես արդարանալու համար չեմ ասում, բայց ես հորդ միտումնա, որ չեմ սպանել։ Ես ընդամենը աղբորս մոտ էի գնում, ինձ պետք էր ճանապարհս ազատել։ Չնայած որ տենց էլ աղբորս չհասա։ Ես ինչքանով եմ մեղավոր հորս ծանր բնավորության համար։ Հորդ անմարդկային տեսակի համար։ Մեր ընտանիքում բոլորը անմարդկային են, ինչ արած։ Առանց բացառության, դու որ մարդ լինեիր, չէիր սպասի ես ստեղ հայտնվեմ նոր ասեիր։ Ես էլի կլռեի, եթե Սառան մահամերձ չլիներ։ Իմ քուրը մահամերձ չի, չնայած դուք շատ կուզեիք, որ այդ տենց լիներ։ Ես քո քրոջ մահը չեմ ցանկանում։ Աղոթում եմ, որ ինքը ապրի։ Հա, ու չմոռանաս ձերոնց փոխանցես, որ մենք անհասցե ծնվածներս ապրել ենք, ապրելու ենք, բարգավաճելու ենք ու մեր տեղը արևի տակ գտնելու ենք, չնայած արդեն գտել ենք։ Դա Աստված։ Նատալի Յուրիևնա ջան, կներեք, որ անհանգստացնում եմ, բայց մի բան պիտի ձեզ ասեմ։ Այդ ձեր թոռները, վայ չեն թողում մի հատ մաս սանրեմ, կոֆեն ինչա չեմ կարող խմեմ, ինքան բարդ երեխեք են, ահա որ սարսափելի։ Մի հատ հանգստացի։ Դու պիտի հասկանաս, որ իմ թոռները հասարակ երեխեք չեն։ Հա, Նատալի Յուրիևնա ջան, բան չասեցի ես, էլի հասարակ չեն։ Դրա համար է ես իրենց մի ուրիշ ձևի առանձնահատուկ մոտեցում եմ ցուցաբերում։ Այդպես էլ պիտի լինի։ Դու միայն զբաղվիր նրանցով, հասկացար։ Իսկ հիմա գնա ու չտեսնա, որ մի ակնթարթ երեխեքին մենակ թողնես։ Չի, ինչ եք ասում։ Լիզան ուղղավոր։ Ալո։ Ինչ կա, ոնց եք։ Դու ասա, դուք ոնց եք։ Ոնց է թորս։ Բուժվում է։ Հույս ունեմ կլավանա։ Թորս կապակինվի։ Աղջիկներս ոնց են։ Դու հանգիստ տեղի իմ հսկողության տակ են։ Ինձ հետ մանկապարտեզ եմ բերում։ Սառայից ինչ գիտես։ Ոնց է։ Լսի, դու միտումնավոր ես անում, հա։ Միտումնավոր ես դրան հիշում։ Սառան իմ երեխեքի մերն է։ Սառան իմ կյանքն է, ու իր կյանքը իմ համար շատ թանկ է։ Այդքան թանկա զանգի իրան հարցրա ոնց է։ Չեմ կարողանում։ Այն չէ, ինչ է չի ստացվում, չեմ կարողանում։ Ուզում եմ ես շորը կապեմ, չեմ կարողանում։ Աղջի։ Ինչ հետի կապիս մատաղնեմ։ Մազերս թափվում է։ Մազալի թափվում է, դու թափվի, ոնց թափին դերքի գա։ Սենց որ գնա կքաչալանամ։ Բռնեմ մի անգամից քաչալանամ։
հասկանում չեմ, այդ ինչ հետ ես բարկանում, հյուրեսին ադանում։ Մազերդ նեղում, պատար կտրիլ է։ Ես սրանից էի վախենում։ Կեշանալու է։ Այ բալա, դու շատ էր ղաշենք ես, կեշանալու հարց չկա, դու ինչքան էր քաչալանաս, մինա էլի գեղեցկու ես մնալու։ Ոյ, մազալի, չէ, նեղվում ես, գիտանք, կտրինք, ինչ էլ է։ Բալաս, սազում չի կես, եշի բեն եմ ասում ատաղնեմ։ Չես ուզում գնաս։ Հիմա կգնամ։ Կասեմ այն ինչը, որ ուզում եմ ասել ու կգնամ։ Ինչի էլ ասելու բան ունես։ Հա, ես մեկնում եմ։ Բան չունես ինձ ասելու։ Եկել ես հրաժեշտ տալու։ Եկել է այն մտքով, որ դու ինձ ներած կլինես, Սարայի պահով լռելու համար։ Ես քեզ երբեք չեմ ների։ Հիմա իմ քուրը անօգնական հիվանդ բարկածա ու ես իրան չեմ կարող օգնեմ ու այդ քո շնորհքն է։ Թեպետ դու ինձ չես ներում, բայց ես վերջին անգամ քեզ կասեմ կներես։ Մնաս բարով։ Ինչ ես անում։ Դու ոչ միտեղ չես գնա։ Այդքան վատ խոսքերիցդ հետո դու ինձ ասում ես, որ ես մնամ։ Հա, դու ինձ պետք ես։ Ես ուզում եմ, որ դու մնաս։ Ինչի։ Ինչի ես ուզում, որ մնամ։ Որ տենաս, ոնց եմ ընտանիքի թողին հավասարացնում։ Շատ ես չարացել։ Դու ոչ միտեղ չես գնա։ Դա քեզ ես ինչ օրինակցել։ Ինքն ու իր անկերները։ Ոնց է թույլ տվել, որ քո վրա ձեռք բարձրացնեն։ Ես ամաչում եմ, որ դա իմ որդին է, որ նրա մեջ իմ արյունն է խոսում։ Ես մտածում էի, որ նրան այստեղ պահելով ու իր մասին հոգ տանելով դարձի կբերեմ ու կողողվի։ Դա ուղղող պտուղը չի։ Ես իրենց դժվարությամբ եմ ես խոստովանում, բայց ունենք ինչ ունենք։ Դա մարդ չի դառնա։ Ես որ հանձնվել եմ, ուրեմն վերջ։ Թե ում է դա այդքան անորակաշել ու ինչի է մարդը իր մեջ մեռած։ Ոնց կարող է մարդ իր երեխուց հուսահատվի։ Նա հասել է ինձ այն վիճակի, որ ես զզվում եմ դրանից։ Մի մտածի, թե ինձ հետ սենց հավարվել դրա համար եմ չարացել։ Դու չպետք է դրան քո տուն թողնեիր։ Իմ երեխեն է, ոչ չթողնեի։ Համել ասում եմ, գուցե դեր ամեն ինչ կորած չի։ Իրան, որը այդ ընկերներից կտրենք, հավատա կարգին մարդ կդառնա։ Ես մեծ հույսեր չեմ փայփայում, որ դա կփոխվի։ Ամեն ինչ ենք մտածում, որ այդ տղեկն են իրան փչացնում։ Կարող է ինքն այդ տղեկին փչացնում։ Ես մի բան եմ գլխի ընկել, բայց չգիտեմ դրա մասին քեզ ոնց ասեմ։ Պահեր կա, որ նորմալ է, իրան լավ է պահում, պահեր էլ կան, որ գժվում է։ Ինչ ես գլխի ընկել։ Դա ոնց որ բանման է անում։ Ինքը իրան անջատում է։ Հասկանում ես, ինչի մասին եմ ասում։ Ես դա նկատել էի, բայց կարևորություն չեմ տվել, մտածելով, որ պահի հետ կապված ինչ-որ բանը։ Ամբողջ կյանքում ատել եմ այդ երևույթը ու հիմա իմ տղեն դրա մեջ է։ Հիմա ուր է դա։ Կարող է իր պոնչին հանգիստ ասել, որ հանդիպելու ենք։ Ոնց որ չգիտես իրան։ Անիմաց ճղայնանալու էր։
Լենկա իր ջղայնությունը տեղին է։ Կարևորը որ ոչ մի անդառնալի բան տեղի չի ունեցել։ Մենք էլ իրար հասկացել ենք, դուք էլ հաշտվել եք։ Ես ուղղակի ինձ վատ եմ զգում, որ խաղացել եմ զգացմունքներիդ հետ։ Մենք երկուսս էլ մտածում էինք, որ սեր ենք գտել, բայց ես Բեկին էի փորձում մոռանալ, դու էլ Միշելին։ Մինչև հիմա սիրում ես Բեկին։ Ես շատ ուրախ եմ քո համար։ Գիտես, ես որոշել եմ նոր կյանք սկսել։ Որոշել եմ ուսում ստանալ ու լավ մասնագետ դառնալ։ Համել ես ընթացքում պոնչին կամուսնացնեմ։ Մի տեսակ չեմ ուզում մտածեմ անձնական կյանքիս մասին։ Ապրես, ճիշտ ես անում։ Անձնականի մասին պետք չի մտածել։ Իրականում այդ ամեն ինչը պետքա շատ պատահական լինի, որ իրոք սիրես ու իրոք երջանիկ լինես։ Իրականում ես շնորհակալ եմ, որ դու Բեկը հայտնվել եք իմ կյանքում։ Կներես, որ քեզ ցավ եմ պատճառել, չէի ուզում։ Պետք է շնորհակալ լինել են մարդկանց, ովքեր դիտավորյալ չեն ցավ պատճառում քեզ, որովհետև այդ մարդիկ օգնում են, որ դու ավելի ուժեղ դառնաս։ Լենկա, մի բան եմ ուզում քեզ ասեմ։ Միշտ իմացի, որ բացի պոնչից մի աղբեր էլ ունես, որը միշտ պատրաստ է քեզ օգնի ու ամեն հարցում աջակցի։ Աղբեր չէ, աղբերն էր։ Բեկին մոռացար։ Ճիշտ է, ապրես, լավ ուղիներ։ Տիկին, բայց կարող է ես խնդիրներ ունենամ։ Մի խանգարեք իմ ու թորների շփմանը։ Ջան, օրիո, մամային։ Չհասկացա։ Ով ա թույլ տվել, որ սա հասնի այստեղ մятել երեխեքին գրկի։ Մեկը միշտ քեզ համար պարզիր։ Թագուին ոչ ոքի թույլտվությանը չի սպասում։ Անում է այն, ինչ իրեն պետք է։ Այս երեխեքն էլ ավելի շատ իմ թորներն են, քան քո։ Ջան, արի ես քեզ տանեմ մամայի մոտ։ Ախ։ Արագ։ Հիմա ինչ դու իմ հարսիկն ես։ Ով կմտածեր, չէ։ Շատ սիրուն զեքեք լինելու։ Անհամբեր սպասում ենք քո ապակինմանը ու Բեկի դուրս գալուն։ Իզուր։ Մենք հարսանիք ենք ուզում։ Ու դուք պարտադիր պիտի ներկա լինեք։ Մի սպասի մեզ։ Ես չգիտեմ իմ հետ ինչ կլինի։ Ինչ պետք է լինի, Սառա։ Ինձ չբարկացնես, լավ։ Շատ եմ ուզում Բեկին տեսնեմ։ Ուզում եմ կակոնը վերջին անգամ իրան տեսնեմ։ Նենց բաներ ես ասում մեկ-մեկ, ուզում եմ ծեծեմ քեզ։ Կարող է ես մեռնեմ ու ես դեր հարսանիքին ներկա լինեմ, ոչ էլ Բեկին տեսնեմ։ Լավ, հա վերջացրու, մի հատ էլ հիմար միտք, ես արդեն չեմ դիմանա։ Հիմա դու հետ ինձ որպես ընկերուհի ես ասում։ Թե որպես բժիշկ, չէ որպես հարս։ Որպես քույր։ Եթե քեզ մի անգամ էլ իմ տարածքում տեսա, ոստիկանություն կկանչեմ։ Վախեցա, օй ոնց վախեցա։ Սառը չկատել չէր վախենում։ Տեսար վերջի ինչ եղավ։ Սառայից բան չի եղել, ինքն ապրելու է, ինքը հաղթելու է։ Թող ապրի, ու թող շատ երկար ապրի, բայց մեզնից հեռու։ Այդ մենք ենք ուզում քեզնից հեռու լինել, միայն թե երեխեքին վերցնելուց հետո։ Իմ թորները ինձ հետ են մնալու։ Գլխներիդ մեջ չի տեղավորվում։ Վստահ հայտարարություններ չանես։ Գիտես, ես միշտ իմ խոսքերի տերն եմ եղել։ Իմ թորները ինձ հետ են ապրելու։ Ոչ մի անգամ։ Մենք կսպասենք մինչև Սառաս ապակինվի, որից հետո երեխեքին կվերցնենք։ Մենք քեզ հայտարարական ենք, դու կյանքում երեխուերես չես տեսնի։ Էնպես որ հիմա ինչքան կարող ես երեխեքից կարոտը տար։ Թողնում եմ։ Այդքան վատ խոսքերիցդ հետո դու ինձ ասում ես, որ ես մենամ։ Հա, դու ինձ պետք ես։ Ես ուզում եմ, որ դու մնաս։ Ստեղ անցնող ժամանակը պետք է օգտագործեմ քեզ մոռանալու համար։
Քեզ սրտիցս մտքիցս չնջելու համար։ Չգիտեմ ինչքանով կստացվի, բայց պիտի փորձեմ։ Պիտի կարողանամ։ Շնորհակալ եմ։ Բայց սա ընկերական վարդ չէ։ Ինչի ընկերական վարդ է լինում։ Դու իմ բոլոր քայլերը ընդունում ես ընկերական։ Հասկանում ես, որ ես քեզ սիրահարվում եմ, բայց նայում ես ինձ որպես ընկեր։ Որովհետև Ես գիտեմ քո պատմությունը։ Կարող ես շարունակել։ Արի շարունակենք մնալ որպես ընկերներ։ Ուշ է։ Բայց ինչի համար է ուշ։ Ես բացեմ թե դու։ Պահիր այն։ Քեզ դուր կգա։ Դու միշտ փայլել ես քո ճաշակով։ Բայց կարևոր է ճակատագրական պահին փայլեմ։ Դիանա, չեմ ուզում ժամանակից առանց ընկնել ու ասել կդառնաս իմ կինը, բայց կդառնաս իմ ընկերուհին։ Ալո։ Զանգել եմ իմանամ երեխան ոնց է։ Ես տեղ ամեն ինչ արել եմ, որ լավ լինի, որ նորմալ բուժեն։ Երբ եք վերադառնում։ Բան չեն ասել, բայց ուզում եմ շուտ հետ գամ, որ քեզ հետ լինեմ։ Դու ինձ հետ չես կարող լինել։ Կարող է քեզ համար կարևոր չի, բայց ես մեռնում եմ քեզ համար։ Անհանգստությունից ինձ պատ եմ տալիս։ Ինչի մի բան չես ասում։ Ես քեզ կվերադարձնեմ։ Արա թող եք արա, ձերս ջարդիկ, ես են հետ ոչ մի տեղ էլ չեմ գալի։ Աստված էլ բեթարից ազատի։ Հիմա ես ինձ հարց եմ տալիս։ Պետք էր, որ դու հայտնվեիր, որ իմանայի ու չհավատայի, որ իմ լուսավոր, իմ հրեշտակ աղջիկանից կարար սենց հրեշ դուրս գար։ Շատ եմ ցավում, որ այդպես էլ չստացվեց լյովին ինտեգրել մեր ընտանիք, հասկանալ իրար։ Ես ամեն ինչ արել եմ իմ կողմից։ Միշտ կարող ես չբացատրել։ Ես գիտեմ դու ինձնից ավելի շատ էիր ոգևորված նրանով։ Ու հիմա էլ ես պատրաստ եմ ամեն ինչով նրան օգտակար լինել, եթե պետք լինի։ Ապրես բալես, դու ինձ հետ ես։ Ու դա նորություն չի։ Այնպիսի ժամանակներ են, որ բոլորիս համար ծանր է։ Սարան հիվանդանոցում, Բեկը բանտում։ Իրականում դաժան իրավիճակ է։
Քույր ու եղբայրներ են, բայց չեն կարող հանդիպել, զրուցել, իրար գրկել։ Միշել միայն թե Սարան ապակինվի, մնացածը ժամանակի հարց է։ Սարան հիմա երազում է Բեկի հետ հանդիպման մասին։ Կասկած չունեմ, որ նույն ցանկությունն էլ Բեկը ունի։ Ափսոս, որ այդ հանդիպումը հնարավոր չի, համենայն դեպս մոտ ապագայում։ Իսկ փորձել ենք նրանց հանդիպացնել, որ ասում ենք հնարավոր չի։ Մի քիչ էլ խմի գոնե։ Չեմ ուզում։ Բոլորը ձեր գործերը թողել եք ինձնով եք զբաղվում։ Սարա, քեզանից կարևոր մարդ չկա մեզ համար։ Կա։ Տղես է։ Դու բուջուրը լավ եք լինելու։ Ինքն էլ էր տենց ասում։ Ինքը ով։ Լեռնուն։ Ով։ Լեռնուն։ Մի րոպե։ Դու իր հետ կապ ունես։ Մեկ-մեկ զանգում եմ երեխուց եմ հարցնում։ Սառը մենակ երեխուց ես չէ հարցնում։ Հա, դու հանգիստ եղի։ Իմ աղբերների թշնամին իմ թշնամին էլ է։ Դրանք ամբողջ ընտանիքով ատում են Բեկին։ Ու իրանք քեզանից են վրեժ խնդիր եղել։ Ես հասկացել եմ։ Այն ժամանակ Լեռնոյի ոչ Միքայելը իմ համար բացատրություն չուներ։ Ես հիմա ամեն ինչ հասկացել եմ։ Այդ ամեն ինչից ամենաշատը ինքնատուժեն։ Հավատա, ինձ համար միևնույնն է։ Միակ բանը, որ ես հիմա ուզում եմ այդ առողջանալն է։ Ու ինչքան հնարավոր է երկար ձեր կողքին լինելը։ Դու ինձ հավատում ես, չէ՞։ Դուք լավ եք լինելու, ամեն ինչ լավ է լինելու։ Հավեսս գալիս է։ Չես պատկերացնի, Թակոյ ջան, ինչ հաճույք եմ ստանում, որ ստեղ սուրճ եմ խմում։ Աշխատանքային վիճակների մեջ։ Աշխատանքի տեղը, որ սուրճ եմ խմում, չէ։ Ախր բույրն էլ մի տեսակ ուրիշ է դիտում։ Ու հատկապես երևի քո պատրաստած սուրճն ես սիրում, որ թույլ չտվեցիր Եսեփեի։ Հատկապես իմ պատրաստածը ու հատկապես քո համար։ Վայ, Արամ ջան, մերսի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, համեցեք։ Մի այսպիսի հարցով եմ եկել։ Ես կոշկակար եմ։ Կոշկակարը ուրիշ կոշկակարանացում, հա։ Կոֆե խմես ընկերջան։ Հա չէ, մերսի։ Անցնում էի, անընդհատ փակ էր կոշկակարանոցը։ Ասեցի վարձով վերցնեմ։ Դե մենակ էտա ձեռքիցս գալիս։ Դու ո՞նց աշխատում է։ Հարազատ ջան, այս կոշկակարանոցը իմն է։ Առաջ իմ ապրուստի միակ միջոցը սա էր։ Իսկ հիմա դες պարապ շամերից գալիս եմ մեկ-մեկ ծերի հետ բացբացում եմ։ Լավ ընկեր ջան, կներես, որ իմանայի աշխատում է, ինձ թույլ չէի տա գայի, ձեզ անհանգստացնեի, կներես։ Մի րոպե, ընկեր ջան։ Հա, տալիս եմ։ Արի վերցրու ու աշխատի։ Կարգին մարդ ես երևում։ Շատ գոհ եմ։ Մենակ, եթե վարձն էլ ասես, տեսնեմ, տեղավորվում եմ, թե չէ։ Վարձը, վախենամ չտեղավորվես։ Ասում ես սուրճ ես խմում, հա։ Չէ, սրտի խնդիր ունեմ, բայց վարձի չափն էլ ասա, տեսնեմ, եթե չեմ տեղավորվում, գնամ։ Ոչ մի կոպեկ։ Չէ, ցավը տանեմ, ինձ մի խղճա։ Հա, սրտի խնդիր ունեմ, բայց պինդ մարդ եմ։ Ասա։ Արամ աղա տղամարդ է, Երանի բոլորը իր նման լինեին։
Պարզ պետք չի հարազատս։ Դու արի աշխատի։ Մենակ մի պայմանով։ Մեկ-մեկի մազած ժամերին թողնես կամ կողքդ նստեմ բզբզամ։ Այս կոշկակարությունը իմ հոբին է։ Ես որ աշխատում եմ, մի տեսակ հանգստանում եմ։ Կամ կողքդ նստեմ, քո պատվերները իրար հետ կանենք, ես էլ կբզբզամ ու կգնամ։ Այս թվի քո պես մարդ էլ կա։ Այ Արամ ջան, լրիվ ուրիշ մարդ ես, այ մոլորակից ես։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։ Խնդրեմ ընկեր ջան, չարժի։ Թուլացել եմ, առաջվա փառքը չունեմ։ Հին բեկը ոչ մի բանի առաջ կանգ չեր առնի, կպաշտպաներ իր հարազատներին։ Բայց ներկայիս բեկը նստած հետևեց ու շարունակում է հետևել իր հարազատների կործանմանը։ Վերկաց։ Ինչի համար։ Վերկաց կիմանաս։ Հիմա ինչ ժամը։ Կարամ իմանամ ինչ է կատարվում։ Տարածքից դուրս են գալիս։ Հա, բայց ուր։ Առաջոց։ Ինչի ավելի շուտ քեզ չգտանք, կամ ինչի պիտի կորցնենք, ինչի պիտի մեզանից բաժան, մեզանից հեռու ապրեիր։ Եթե դու էլ մեզ հետ մանկատանը լինեիր, հնարավոր է մեր կյանքը ուրիշ ընթացք ստանար։ Թեպետ ինչ եմ խոսում, շատ ավելի լավ, որ դու մանկատուն չես ընկել։ Մեզանից հեռու, բայց ընտանիք ես ունեցել, մարդիկ են եղել, ովքեր հոգ են տարել քո մասին։ Չզգացի ոնց եմ քնել։ Քնի ու հանգստացի, այդ քեզ հիմա շատ է պետք։ Ուզում ես դու գնա տուն։ Այս իմ տունն է։ Եթե դու այստեղ ես, ուրեմն ես էլ պետք է լինեմ այստեղ։ Չգիտեի, որ եղբայր ունենալը սենց լավ բան է։ Եղբայր չէ, եղբայրներ։ Երազումս Բեկին եմ տեսել։ Երեսուն րոպե ունես։ Հապեր։ Չփորձես, հետ էր մնացել։ Պարկի։ Չգիտեմ ինչ ասեմ։ Ոչ մի բան մի ասա։ Հիմա յուրաքանչյուր խոսքը կեժանացնի ես պահ։ Ճիշտ է։ Ոչ մի բառ չի կարող նկարագրի մեր ապրումները։ Ուզում եմ ձեզ գրկեմ։
Վերջապես գտա ձեզ։ Աշխարհն ասես իմը դարձավ։ Երանի անվերջ լիներ ես պահը։ Եթե դուք ապրում եք արդ երկրում, ապա ձեր շատ սիրելի հեռուստասերիալի իրադարձությունների զարգացմանը այսուհետև կարող եք հետևել Հայնետ TV-ի միջոցով։ 40-ից ավելի հայկական ալիքներ, որից 10-ը առանց գովազդի։ Հայնետ TV։ Ձեր սիրելի հեռուստաալիքը միշտ ձեզ հետ։